Գիտեք, կա մի թշնամի, որն ավելի շատ երազանքներ է սպանում, քան երևի թե ցանկացած ձախողում։ Ու ամենահետաքրքիրը գիտեք որն է։ Այդ թշնամին շատ մոտիկ է, ձեր իսկ ձայնով է խոսում։ Դե ինչ եկեք այսօր իրա դիմակը պատռենք։ Ուրեմն եկեք սկսենք մի տեսակ վտանգավոր ստից, մի բանից, որ մեզ բոլորիս մանկուց սովորեցրել են։ Գաղափար, որը հաճախ առած մեր իմացության մեզ պարզապես հետ է պահում մեր ամենամեծ երազանքներից։ Դե հիշում եք, չէ՞ այդ խոսքերը։ Դրանք ամենտեղ են՝ մոտիվացիոն ելույթներում, գրքերում, նույնիսկ մեր ծնողների խորհուրդներում։ Ըստ էության, մեզ սովորեցրել են, որ ամբողջ պայքարը քո ներսում է, որ դու ինքդ ես քո ամենամեծ արգելքը, որ քո ամենամեծ թշնամին հենց դու ես։ Գիտեք, այս միտքը այնքան են կրկնել, այնքան տարբեր ձևերով, որ մենք ուղղակի ընդունել ենք դա որպես ճշմարտություն, առանց մի վայրկյան անգամ կասկածելու։ Բայց դա ուղղակի սուտ է, ցերևս ամենամեծ սուտը, որին երբևէ հավատացել եք։ Լավ, իսկ ինչ կասեք, եթե ես ասեմ, որ ձեր իրական թշնամին դուք չեք, որ այդ թշնամին թաքնված է միտեղ, որտեղ դուք երբեք էլ չէիք փնտրի։ Դե ինչ, եկեք բացահայտենք իսկական մեղավորին, որովհետև իրական թշնամին շատ ավելի խորամանկ է։ Նա չի գոռում, չի կռվում բացահայտ, ոչ, նա գործում է ստվերում։ Հենց սա է կարևորը։ Իրական թշնամին չի գոռում, չի կռվում, նա շշնջում է, ընտրում է իր պահերը։ Հենց այն ժամանակ, երբ դու հոգնած ես, երբ կասկածում ես քեզ վրա, երբ ամենախոցելին ես։ Ու հենց այդտեղ է սկսում իր թունավոր գործը։ Այն քեզ հանգստացնում է մի քաղցր խոստումով, վաղը կանես։ Համոզում է, որ այսօր կարելի է մի քիչ հանգստանալ, չէ՞ որ դու արժանի ես դրան։ Ու դու հավատում ես, ինչի, որովհետև դա հեշտ է։ Հետո գալիս է հաջորդ շշուկը։ Դու դեռ ժամանակ ունես։ Սա ստեղծում է անվերջ ժամանակի մի տեսակ պատրանք։ Կարծես թե ապագան մի անծայրածիր ճանապարհ է ու շտապելու կարիք ընդհանրապես չկա։ Ու երբ դու արդեն լրիվ հանգստացած ես այդ հետաձգման մեջ, գալիս է ամենաթունավոր շշուկը։ Միևնույնն է, ուրիշները քեզնից լավն են։ Այս սա ստիպում է քեզ նայել շուրջդ, համեմատվել ուրիշների հաջողությունների հետ ու սկսել կասկածել, բա դու ընդհանրապես ունակ ես ինչ-որ բանի։ Լավ, բա ով է այս խորհրդավոր շշնջացող թշնամին։ Կարծում եմ ժամանակն է նրան անուն տալու։ Ուրեմն լսեք ուշադիր։ Քո ամենամեծ թշնամին դու չես, դա քո հարմարավետությունն է։ Հա, հենց հարմարավետություն է։ Այդ ծանոթ իրավիճակները, կանխատեսելի առօրյան, այդ տաք անվտանգ զգացողությունը, որ քեզ պահում է տեղում։ Խոստանում է պաշտպանություն, բայց իրականում ուղղակի գողանում է քո աճ։ Եկեք հարմարավետության գոտու մասին մտածենք այսպես։ Դա մի տեղ է, որտեղ ոչինչ չի ցավում, բայց ցավոք ոչինչ էլ չի աճում։ Կարող եք պատկերացնել ոսկեզոծ վանդակ, հարմարավետ, անվտանգ, բայց դե վերջում դա մնում է վանդակ։ Այս համեմատությունը կարծում եմ ամեն ինչ դնում է իր տեղը։ Նայեք, մի կողմում հարմարավետությունն է, խոստանում է անվտանգություն, բայց իրականում տանում է ուղիղ դեպի երազանքների լուռ մահը։ Մյուս կողմում անհարմարավետությունն է, հա, սա պահանջում է ջանք, ժամանակավոր ցավ է պատճառում, բայց հենց այդ ցավի միջով է կառուցվում քո ապագան։ Ընտրությունը կարծես թե ակնհայտ է, չէ՞։ Բայց բա ինչի ենք մենք այդքան հաճախ ընտրում առաջինը։ Պատասխանը պարզ է։ Մեր ուղեղը ծրագրավորված է խուսափել անմիջական ցավից, նույնիսկ եթե դա նշանակում է զոհաբերել մեր երկարաժամկետ երջանկությունը։ Դե ինչ, հիմա հասանք ամենադժվար մասին։ Ժամանակն է նայել ճշմարտության հայելու մեջ ու ընդունել այն գինը, որը մենք բոլորս վճարում ենք հարմարավետության համար։ Յուրաքանչյուր վաղը կանեմ, ամեն հիմա ժամանակը չի, դրանք ուղղակի բառեր չեն, դրանք փոքրիկ մահեր են։ Այն մարդու մահը, ով դու կարող էիր դառնալ։ Եկեք մի պահ անկեղծ լինենք ինքներս մեզ հետ։ Որ երազանքին եք այսօր լռեցրել։ Այն գիրքը, որը պիտի սկսեիք գրել, այն զանգը, որը պիտի անեիք, այն մարզումը, որը բաց թողեցիք։ Որն էր ձերը։ Բայց այստեղ վատ լուրերը վերջանում են։ Եթե դուք լսում եք այս խոսքերը, ուրեմն ձեզ համար դեռ ոչինչ կորած չի, բացարձակապես։ Ճիշտ լսեցիք, եթե դուք սա հիմա լսում եք, ուրեմն դուք հուշացած չեք։ Հենց այն փաստը, որ դուք արդեն տեսնում եք այս հարմարավետության թակարդը, արդեն իսկ ձեզ ուժ է տալիս դրանից դուրս գալու, բանալին արդեն ձեր ձեռքին է։
Ուրեմն սա ձեր պահն է, քանդեք ձեր հարմարավետությունը, այսօր, հիմա, արեք այն միակ բանը, որը անընդհատ հետաձգում էիք, այն փոքր անհարմար, բայց կենսականորեն կարևոր քայլը։ Որովհետև հիշեք, յուրաքանչյուր այդպիսի անհարմար քայլ մի աղյուս է այն ապագայի պատի մեջ, որը հենց դուք եք կառուցում։ Եվ վերջում, թող սա լինի ձեր ուղենիշը։ Մի ձգտեք լինել ուղղակի ավելի լավը։ Ոչ, ձգտեք դառնալ այնքան ուժեղ, այնքան համարձակ, որ ձեր անցյալի եսը, այն մեկը, որ թաքնվում էր հարմարավետության մեջ, ուղղակի վախենա ձեր ներկայիս ուժից։ Ձեր պահը հիմա է։